Երևանը մենք ենք, Երևան անկեղծ սիրել է, չգրված օրենք է, Երևան. Մենք ենք Երևանը, կհանդիպենք ամեն շաբաթ. Երևանը մենք ենք, Երևան անկեղծ սիրել է, չգրված օրենք է. Մենք ենք Երևանը, Երևանի շուրջ այսօր զրուցելու ենք իսկական երևանցի Վիկտոր Մնացականյանի հետ։ Առաջի հարցը ձեր մանկության, պատանեկության, Երևանի համ ու հոտը այսօր ինչքանով է պահպանվել։ Մանկության եւ պատանեկության համ ու հոտը մի քիչ չթարմնված է, որովհետեւ եւ մանկությունը եւ պատանեկությունը կարելի է տարբեր դահամասերում են անցել, բայց ոչ թե կոնկրետ ասեմ կենտրոնը իմ մանկության կամ ընդհանրապես երևանցիների եւ այդ հիշողությունների վրա շատ են, եթե որտեվ նույն հոտերը հիմա հենց ուրբանիստիկայում հատուկ մասնագետներ կան համաշխարհային ճանաչում ունեցող, որոնց կենտրոնացած են կարելի ասել ձայնային եւ հոտային այդ հիշողությունների վրա, որոնք պարզվում դրանք շատ կարեւոր են իդենտիֆիկացիայի համար, այս արդյոք քաղաքը ոնց որ ոնց որ պատմամշակութային շենք կարող ենք գործնել, նույնքեր կարող ենք գործնել որևէ, կարելի ասել, հիշողություն, հոտ կամ դրանք են հոտը չեն, որը մենք, ինչ մենք են երեխա ժամանակ, որ տեսնում ենք, ասենք, այդ ամառային անձրևների այդ հոտը, որ ասֆալտին տալիս էր, չէ, կամ այդ բենզինի հոտը, բայց իրականում շատ երևանյան հոտեր տպավորված, օրինակ կոֆե աղացների հոտը, ցավը գորելի կորավ, որ ինքդ շատ հետաքրքիր է, չգիտեմ թե մեզ երծվում են ժամանակ, թե մարդիկ էին, թե խանութի աշխատողները, թե ծառայության աշխատողները, գիտեք, երևի ասենք նույն կոշկակարի այդ տաղավարի այդ բուտկայի մեջ, չէ՞, ինչ որ այդ կլեի հոտերը, այդ ամբողջը ընթանացնում ես, գալիս է մի հատ հետաքրքիր հիշողություն, որտեղ մենք ժամանակին, երբ որ ասենք Ռայկումում էինք ապրում, այդտեղ կոշկի ֆաբրիկա կար մեր բակում, այս համար կոշկի ֆաբրիկա մտնել արդեն ուրիշ աշխարհ էր, տպավորությունները, այդ հոտերը եւ այլն, հետո երբ որ ապրել եմ Գումի շուկայի մոտ, այդ Ռաջովի Սիլաչի տարածքում, դեռ արդեն ուրիշ հոտեր էին, մենք հիշում եմ համարյա մի քանի տարի երևի երկարօրյայից ծնողներս չգիտեն, մենք փախնում ենք, գնում ենք այդ շուկայի, ասենք առևտուր ենք անում, ասենք ընկերներով լավաշ ենք առնում, մի քանի հոգով մի հատ լավաշը, պանիրները եւ այլն, այդ հատկապես այդ սուր, այդ արևելյան մասի. Բայց Երևանի ձևավորման համար հոտը իրականում պետք է լինի ամենաառաջինը մաքուր օդի այգիների հետ ինչ-որ շաղախված մի բան։ Շատ օդը ենթադրում է ինչ-որ վատ հիշողություններ, այսինքն երբ որ մենք կարդում ենք Փարիզի միջև ռենովացիաները կամ Լոնդոնի ավելի շուտ որ եղել են, չէ՞, ասենք այն ժամանակ առաջին կազմ գենպլաները չեն եղել, բայց կառույցները շատ ավելի վատ հոտերի հետ են դրանք ասոցացվել։ Նույն մեր Գետառի հոտը, որ վերցնենք, որտեղ Գետառի մեծ մասը, ինչ որտեղ նաև Հրազդան գետում ուրիշ մասեր, կանալիզացիայի բացման արտահոսքերն են։ Բայց հուսով եմ դրանք մեր երեխաները ինչ որ ամեն մեկ իր ժամանակի նոր հետաքրքիր հոտեր կբռնացնի ու հետ կտանի դեպի ըստ իս Երևանի դիմագիծը այսպես 2000-ական թվականներին կորցրեց իր դեմքը, որովհետև կանաչ տարածքները կարծես կրճատվեցին եւ տեղը բուսնեց այդպես անճաշակ ճարտարապետական որևէ նշանակություն չունեցող շենքեր։ Եթե ես սխալվում եմ, դու կարող ես հակառակը պնդել, բայց արդյոք մեր փոքր քաղաքին պետք են այս շենքերը, որը հիմա կառուցվում են։ Գիտեք, եթե քաղաքը մենք ուզում ենք զարգացնենք, շենքեր բնականաբար պետք են կառուցներ։ Այդ թե ինչ տիպի շենքեր պետք է լինեն, բնակելի շենքեր լինեն, թե հասարակական նշանակության բազմաֆունկցիոնալ շենքեր, այդ տարանջատումը ցավոք երևանցիները լավ չգիտեն։ Ունենք, եթե Երևանում պետք է կառուցվի կենտրոնում մի շենք, նոմա վրա այդ կառույց, այդ շենքը պետք է լինի, օրինակ, գրադարան, մի հարկը, թանգարան, որտեղ կենտրոնում են առանձնացված եւ կենտրոնում համակցված այդ ամբողջ կենտրոնացման, այսինքն դեսպանատները, հյուրանոցները, թանգարանները եւ իրականում աշխարհում տուրիստների 90%-ը, այսպես ասած, կենտրոնից դուրս չեն գալիս։ Ինքը մեր տուրիստների շատ քիչ քանակն է, չէ՞, կարող անգամից կարապքիր է, որ հարակից է կենտրոնին, որը հոգեբանոր են, ասենք, ուղղակի դիկա։ Բաղրամյան փողոցը Երևանի ամենասիրուն փողոցներից է, բայց դու քանի անգամ եք տեսել տուրիստը բարձրանա, որտեղ անծանոթ տեղը հատկապես
Մարդիկ սիրում են իջնել, ոչ թե բարձրանալ։ Մենք բարձրադիր գոտում մի խնդիր ունենք, եզակի տեղը, որ բարձրանում են, դա կոնդն է, որը հատկապես ինքը շատ դժվարություններով են գնում տուրիստներ։ Դեռ տուրիստներում դուք հիմա կոնդում ավելի շատ տուրիստ կտեսնեք, կամ Արաբկիր, Խանաքիր, Զեյթուն, Դավիթաշեն, Աջափնյակ, Սարտեղերը իրենց վերցրած, չնայած կոնդը գտնվում է կենտրոնում։ Բայց ինչ եմ ասում, որտեղ այդ շենքը, եթե նոր կառույց պետք է լինի, բնականաբար դա պետք է լինի հասարակական նշանակության կամ օգտագործման։ Օրինակ, ես մի հատ հետաքրքիր բան ու նկատել, օրինակ լավագույն հիմնաշինը ճարտարապետների աշխարհի, ասենք օրինակ Ֆրենգերի վերցնենք, հա, կամ Զահադիդ Գրասենյակը, կամ Նորման Ֆոստերը, բոլորը հիմա կենտրոնացած են ավելի հասարակական եւ ավելի ասեմ մշակութային շենքերի վրա։ Ասում եմ, եթե մեկը գնում ասում է հյուրանոցում, հյուրանոց կամ բնակելի շենք կառուցի, ասում եմ, օքեյ, մենք մեր գրասենյակը կանի ձեզ համար, բայց ես որպես ֆրենգերի կառուցում միայն օրինակ օպերա, ֆիլհարմոնիկ, չգիտեմ, հա, ոնց որ Լոս Անջելեսի Դաունթաունի Դիսնեյ Հոլը որ կառուցեց եւ այլն, կամ Բեռլին ֆիլհարմոնիկը, կամ չգիտեմ, տարբեր թանգարաններ, տարբեր բարձր ծոցի եւ այլ երկրներում մարդիկ տարիներով հասկանում, որ կարևորը դա է, ավելի հասարակության եւ մշակութային նշանակության շենքեր կառուցելը։ Մենք պետք է հասկանանք, իսկ եթե ընդհանուր հնատեղ կա շենքի կենտրոնում, ավելի լավ է դա լինի հասարակական գոտի, ոչ թե շենք։ Ես հենա հակառակը կարծում եմ, Երևանում շենքեր կա, պետք է շենքերը ընդհանրապես կարելի ասել ապամոնտաժել, քանդել, կառուցել այդտեղ հասարակական գոտի։ Բնականաբար համապատասխան եւ համարժեք եւ շուկայական արժեքով փոխհատուցումով, որտեղ այդ չարչարված, այդ տանջված, այդ գաղափարը դա հանրային գերական շահը մենք օգտագործել ենք, դա օգտագործում ենք որպես շենքը ուրիշի սեփականությունը քանդում ենք, առաջում են ուրիշի սեփականություն։ Դա տենց չի, դա ուրիշի սեփականությունը միայն դատական կարգով մենք կարող ենք եւ նման օրենքով գրել, այն դեպքում պետությունը կարող է վերցնել։ Եթե այդ պիտի կառուցվի հասարակական գոտի, չգիտեմ, կամուրջ, այգի, լիճ, բայց մենք տեսնում ենք հակառակը, կանաչ գոտիները վերականգնել, եթե դա ծառջի 50-60 տարվա, շատ ավելի հեշտ է, շատ ավելի նոր տեղեր մենք կարող ենք առուցել, բայց այդ լճերի ջրային օբյեկտները, որ Երևանը շատ աղքատիկ է այդ առումով, հեղացնելն է մենք կորցրեցինք, օրինակ բերեմ բայց Լամբադա մոստի Կոմիտաս եւ Ազատության փողոցի այդ հայտնի լճակը որը էլ չկա, չկա։ Բնականաբար Տիգրան Մեծի այդ ուբրավլենի լիճը որը էլ չկա, հիմա մոլա կառուցվում։ Մենք ունենք այդ մեր հիմա որ Երևան Քոչար փողոցի վրա Օղակաձև այգու 6-րդ հատվածը սուրբ մեր Լուսավորիչ եկեղեցու անմիջապես հարևանությամբ դա ժամանակին լիճ ա եղել։ Հիմա ասքեյթ շատ ուրախ եմ, շատ լավ բան ա սքեյթ պարկը, պետք ա լինի մեր երեխաների համար, բայց կենտրոնում 100% մենք կարենք ավելի ուրիշ տեղ գտնենք։ Բայց այդ կոնցեպտը մենք պիտի գնանք այգիների ավելի շատ ավելի բետոնից ազատված այգիներ։ Այսինքն մենք ծրագիրն ենք ժամանակին, ես ուզում եմ որ մենք այդ այգիներից այդ բետոն, այդ սալիկները, այդ ամբողջ այդ գրանիտը, բազալտը ամբողջից ազատենք, բերենք օրինակ ինչ որ այդ շլակ լցնենք, ոնց որ հիմա լավագույն կամ ոնց որ ժամանակին մոնումենտում հիշում եք այդ կարմիր գույնի շլակը, որ կար բանը, հա, այդ ավազները եւ այլն հատուկ ջրվող։ Դու դենց ավելի մոտիկ ես գտնվում բնության։ Չի կարելի այդքան բետոն, այդքան քար, փետ, ավազ, փետ, հող եւ այլն փետ ցարկան։ Այդ տրամաբանության մեջ ա զարգանում աշխարհի հիմա ամբողջը պուրակները, այգիները եւ մնացած, չգիտեմ, միկրոպուրակները, հա, այդ, բայց մենք ինչ որ շատ ենք այդ բետոնը խառնում, բայց դեր հիմա շնորհակալություն պետք է ասենք երևի այդ հատկապես սիրողները կան, բայց դեր խնդիրը հիմա գալիս է ուրիշ բանից։ Օրինակ պետք է մենք սկսենք երազել, որտեղ Երևանը իր բոլոր տրամաբանության մեջ կարար չեմ ուզում վիրավորել որևէ այլ սովետական քաղաքներին, բայց ինչ որ անունը չնեմ այդ որևէ հասարակական հասարակ քաղաքի նման, բայց Երևանը բոլորը զարմանում են։ Եթե որ գալիս են հյուր, հատկապես այն մարդիկ, որը քիչ շատ է չի կապ ունեն քաղաքաշինության, ճարտարապետության եւ այլն, որտեվ Երևանը կառուցել են հավատացեք երազողները, այսինքն ժամանակի նույն մեր մարզահամերգային համալիրը, չէ՞, ինքը դից որ համեմատում ես երևի Մոսկվայից բացի որևէ մեկը այդպես նման հիշող հետաքրքիր կառույց կամ ոնց որ մեր Զվարթնոց օթանովականը կամ երիտասարդական պալատը կամ Կինոռասիան,
Care cine au liner, unde s-au hasarat, mănâncați cine au tătrunel. Băieți, mereu am cine muscane, șațiunul, vora uris cărtara pe țan mecere. Am cine rasiana, șațiunul. Am mereu naieri cine au tătrunel, vora am mereu arăci cine au tătrunel, vora reglăsăți ei din șor. Am tipcat vor pe zarten funcționer, ha, vora încov grața că santari. În thana pe spre găre harutari. Iete da vor pe cine au tătrunel, că mențo opta gurzum. Coșici et butcanele daran. Freshi e vasin ce gide. Terti butcanele daran cofei este minci. Kino Nairin dar nu ma, sunt kino Moscova, gune parta ca nu sunt unii, parta sfana tu sunt unii, o urmi a doua martuni. Kino Moscova e Yerevan ce e ca Hazar Hajan. Kino Moscova e ara ce harcum, Yuranuts. Yuranuts, vezi de gincița gali. Mă bați atât de hântire, vor duc hascana. Yuranuts, o pisat marti care o vanane, halki, kentorul meu, pahen, e într-adevăr, mai nicio cu business, gorsnul sunt în țavalo. Iar că am văzut în voce ce pacan a tere cu zena jamana, când vor încăte Uranul țin din voce avel. Veți țah să încă așa, dar uite, vedea în pahan junele, hazariți avel, hazar ce o să avă canoț, dar nici ne rune. Nima așa, care chinuri, hazar ce o să avă canoț, dar nici ne rune. Ce rune, vedea dacă am ipa. Pentru că în ochi arazate, arăci harchi et cafe, vor. Hai să nu mai ne rune, cofei buire tale. Da, cafe ne ridică la vedea ca în el. Veți în harță, în chinuri, tatrului mece. Ima ne-a trebuit să ne gândim la bana galis, kino Moscova. Kino Moscova e masa pe care a terestru jamana kina și atmen ca capitan. Dimele, ne-a spus că poker cup sarkeng, vorit cubum, meng avelas ne gheri cu ierec, poker sarane, micer ce gidem, carasun ho canat. Vorit de asta meng et mărțac suțeane moleri, ce? Tarber molerum ca asen cuț tas dalici. Dar în șana acum vorbim oameni care ești jamet asin lope, meng carman mes kino susta. Vezi, martic, ce? Ischinat mod canul meț dalici nere. Stați mai lângă mărțacțiunii dur să îngardă, du chici de alici, ce îmi pe tuțune, pahange de reciți ori medmez de alici nere chiseen, de Yerevan, voschet, țireană, cam talber tipi paratonere, am scas de partea vor în urte, ce gândim, domn chino, îmi te sac ce gândim, domn chino, îi chino în aerim, pa găzbați, chino în Moscova se pagate, ne-a spus, am venit tot de vec, în bachi, poți comiște, bachi, Spartac, în terțane, țirun, hăzor, ceartare pe tacan, Banul este excelent, este luțumă. Himan de tac, nici asmet saf candeni, vera candeni, când deși atât dacă chif panoc, așa ținut. Venea tul de vechi nimic, veți văd pe tot sunt cica avan med vorul și mal, văd ce natura da le zvor bațe, în asim, e te încă vorul încă ca vața vei cu ire ca poker, da le zbați, venea ca ne merge Uranus Bandera, am bocce că vera na. Este drag, este american, mă taham uzat, îmi șamă la chiharța. Drag, Parbele abar hai tăvu men, ieri ce o stare to martic se pacă în aterele hascanume, vor să de la terăci, vor te vine lovi elevanți, ne pagumen. Mink pet ca peți gonem în numai kino tatron. Dar ca spui kino moțmane ce liner, elevanum nici când dajan bancă liner. Mink pet ca caravana ca panel ait inclusan nas ca zmoh manere. Orinac, Kino Moscova, Vocoriev, Abovian Povoce, Aranzin Petra, Ainsa Abovian, Abovian Povoce, era Yerevan, Aranzin Povoce, statusov. Peți și mai încet test, nu în Moscova, în Povoce, vreți să stai rezolvi nici. Ca ele durză, că test ne bereți, ne ceamă bandac nerov, pagheți. Ibativa să fie zaki, si nu ceamă bandac nerov, ne lave în camaj, ne ringu nici energie, nici o antrație, nici o energie, și alții nu. Peți așa că te-ai pet chirda, o va da voroșa Yerevan. Մենք ինչ-որ օրենք կամ ինչ-որ մի ձև կարող ենք սահմանել, որ ասենք, օրինակ, ամեն քաղաքապետ չգա եւ ինչ-որ որոշումներ չկայացնի, այսինքն ինչ-որ բան մշակենք, որը նույնիսկ եթե իմ տան բակում ես ուզում եմ ինչ-որ բան կառուցեմ կամ գույնը փոխեմ շենքի, հարմարեցնեմ այդ սահմանված օրենքներին։ Ձեր ասածը դիզայն կոդն է, որը շատ հետաքրքրավոր բան է, որը բնականաբար պետք է լինի եւ զարմացած է միջև այսօր որ չկա։ Բայց դիզայն կոդից մեկ բերքը նաեւ զոնինգ լինի։ Եվ այդ ամբողջը միասին պետք է մտնեն ամենագլխավոր կարևոր փաստի թղթի մեջ։ Դա կոչվում է ռազմավարական master plan Yerevan քաղաքի։ Մենք հիմա առաջ ենք գնում, չնայած արդեն ուժը կորցրել եմ մի տարի, երկու տարիա, գեմպլանը։ Գեմպլանը սովետական հին ճարտարապետների համար գրված սխալ փաստաթուղթ է տվյալ դեպքում արդեն։ Եթե որ մեկ ինչ-որ մի օր գախոսա, մի օր հարցնեք հենց այդ բացեք գեմպլանը, ասեք ցույց տվեք, այդ պատմի էս գեմպլանը։ Երևանը կա 4-5 հոգի իմանում գեմպլանը ընդհանրապես ինչա։ Բայց կառավարումը միլիոնից ավել բնակչության մաս։ Master plan-ի տարբերությունը, որ ինքը մասնագետի համար գրված չի։ Master plan-ը հենց իմ եւ ձեր մասին է։ Այսինքն ինձ ես եւ ձեզ հարցնում եմ։ Հիմա եթե որ մենք օրինակ եմ ասում։ Այդ նույն skate park-ը գծել են, չէ՞ գրիվոյ թաղամասի դիմացը։
Մանսերպանի ամենակարևոր դրույթներից ու ինքը նաև գրվում է մասնակցային կառավարման մոդելով, այսինքն գրիվոյ բնակչի մեկը հարցրել է, եղբայր, ձեզ ինչ ապետ, ձեր դիմացի այգին է, որտեղ իրականում ըտեղի օգտագործողը, պահողը եւ հիմնականը գրիվոյ բնակիչներն են։ Որևէ մեկը գրիվոյ բնակչին ժողովարել է, լսում արել է, ասել են, գնա դուք ուզում եք, որ ստեղ լինի skate park։ Որովհետև մենք շատ վատ փորձ ունենք Մոսկվայում, Յամայա կոչվում, միլիոներով փող ծախսեցին, այդ ծարկեցին, բայց դարավ խմողների եւ ինչ որ տենց նարկոմանների, բաների, ինչ որ մի հատ սպրիտոնատի բան, կռիվներ, պատերազմներ, որովհետև տեր չուներ։ Հիմա մեր այգիների խնդիրը, մեր այգիները տեր չունեն։ Այսինքն ուղղակաձև ամեն հատված կամ ընդհանուր ուղղակաձև այդ ամբողջը 34 հեկտարը պետք է ունենա տնորեն։ Երբ որ դեռ տնորեն ունենա, դու կարծես ունեն ասես, ինչա կառաջապատումը վատ, ինչի՞ աղբանության վիճակը սենց վատ, ինչեն, չգիտեմ, այս հարցը սենց այն չենք թողում, որ ասենք գիշերը, ասենք անտուն մարդիկ կարան մնան, բայց չափ կա, ձև կա, եկա չի կարա դառնա այդ ամբողջը կենտրոնանա մի տեղ։ Դեսա լավ լուսավորություն կա, բայց հարցը սքեյթի մեջ չի։ Հիմա Երևանում մենք ունենք այդ կողմեր ունենք մեծ պարկինգի խնդիր, բայց այսպես անմիջապես սքեյթ պարկի վերևը Սուբլիկո լուսավորջ եկեղեցու կողքը մեծ մի քանի մոտ 100 մեքենայի պարկինգի տեղ կա, ընդհանրապես տարիով չի օգտագործվում։ Մեկը կարա բացատրին, չի։ Կարևոր չի դա ուննա տերը, բայց պետք է գնար, խոսալ, բանակցի թե բնակիչների հետ, թե կողքի հարակից հարևանների հետ, այդտեղով իջնես միջև տաշի, ոչ մի մայց չկա։ Մարդիկ արդեն այդ մայց չլինելը իրանք իրանց բիզնեսի համար ուզում են այդ միրգը կամ բան ավել, բայց այն մարդ չի անցնում։ Իսկ այն մյուսը ճանկում էլ չի ուզենա իջնել, հատկապես շուկայի կողքը։ Ու դրա համար, եթե դուք նկատեք, բիզնեսները անցած փոխվում, մի տարի, երկու տարի վարձակալությունից ավել կենտրոնում սկսել են պայմանագրեր չփոխվել։ Արտասահմանում մեծ մասը պայմանագրերի ընդվում են 15 տարի։ Երևանում ես մարդ չեմ ճանաչում, որ գողը մեր պայմանագրերի անշարժ գույքի ընդհանրը 10%-ը 10-ից ավել լինի։ Այդ գալիս է դրանից, որովհետև քաղաքային պլանավորումը շատ կարևոր է։ Հենց master plan-ի մեջ ներառված է նաև, որ շրջանները պետք է զարգանան, ոչ թե ինչ-որ մի քաղաքապետի կամ աճույքով լինի, այլ ռազմավարական master plan-ի նման վրա, ասենք մենք զարգացնում ենք այս օրինակ Պուշկին փողոցը, ես ասում եմ, որ Երևանի պոտենցիալով ամենաֆանտաստիկ մեծ հնարավորություններով փողոցն է, Կողբացինը նույնպես, կամ Արագից հետագա փողոցներ Բյուզանդը եւ Արամած Բենզերանը, որ կարող են զարգացնել, բայց դա պետք է զարգանա master plan-ի օգնությամբ։ Մենք պետք է ասենք, որ ուրեմն տուրիստներին հետաքրքրի Կողբացի փողոցը։ Այո։ Կողբաց 53-ի նման շենքի նման սիրուն շենք Երևանում շատ քիչ կա, բայց տուրիստը դա չի տեսնում, առաջին տեղով չի անցնում, այլ չկա։ Եվ երկրորդը չենք այնքան քանդած, ավերված ու չլվացված եւ այլն, եւ չլուսավորված, այո։ Մենք Երևանը վայելում ենք, մենակ ցերեկը։ Գիշերը մենք Երևանը չենք տեսնում։ Բայց իրականում այս շենքերի սիրունությունը ցերեկը փակում են ծառերը, գիշերը փակում են լուսավորությունը։ Այսինքն այդ պլատաները, որ մենք ունենք Պրոսպեկտի վրա, Մաշտոցի փողոցան եւ նույնը Տիգրան Մեծի, Տիգրան Մեծի փողոցի շենքերից համար ավելի սիրուն են, ինչ որտեղ կան օրինակ հենց նույն Պրոսպեկտի շենքերը, որտեղ այլ ճարտարապետների կամ ասենք այլ ժամանակաշրջանը կառուցվում քիչ ավելի փող այրը, չգիտեմ, պատերազմից հետո եւ այլ մոտեցումներ, բայց այդ պլատաները մենք 15 տարիներով չենք գետել։ Հենց փորձում ես մի հատ ճյուղի կպնես, ոչ խոսքը երևի ծառը ոչ թե վերևից անդամները բջաշվերի եւ դրա համար ոչ ոք դեկորացիա, ուրեմն պետքա դեկորացիա տեսք տաս, բայց ասես դեմ սիրուն շենքա չես տեսնում, պլատանը մի 60 տարվա մեջ ամբողջը նենց է փակել, որ դու ոչ բնակիչն է տեսնում քաղաքը, ոչ քաղաքն է տեսնում այդ սիրուն շենքերը։ Դե շնորհիվ կարծես որոշ փողոցներ կենտրոնում հատկապես։ Մերսի, դա շատ կենտրոն կառավարման ՊԲ-ի շնորհիվ էր եւ աշխատակիցների, որտեվ երբ որ իր նշանակեցին թաղապետ, մենք ես եթե չեմ ցույց տուն մեկ զողոցավարով։ Մեկ եւ փոխարինողի։ Մենք ես ազերը մոտավորապես 6։ Բայց եթե այս սեզոնի, որը սեզոնն էլ է շատ հին սովետական բան, ոնց որ է ծառերը սպիտակացնելը, բարձրը դրանք ընդհանրապես անիմաստ բաներ են։ Այդ որ մենք ասենք, չգիտեմ, վարչապետը կամ նախագահան գնալու են բան։ Ես ինչ այգի գնում եմ շուշու ծառերը սպիտակացնել, որ ոնց որ մենք աչքի խապեն, ասես տեսեք կանված։ Բայց այդ սպիտակացումը ընդամենը ժամանակին արվել է, ավելի որ այն երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ շատ ճանաչող տանկերը հատկապես մարախոգների ժամանակ ռուսական վերառուսեն բան դեդեմ ինքը դրա համար եւ երկրորդը ասում եմ որոշ եթե կա 40 հիվանդություն 40 հիվանդությամբ 3-4 դեպքում այն կօգնել որ որոշմաններ չբարձրանան ծառի վրա հասիկ այդ վնասատուները հիմա բայց արդեն այս ուժ դեղեր են ուժ մոտեցումները բայց երի տենաս մի թարամասում անում են կամ երի Հայաստանի մի քաղաքում անում են միտեղ չեն անում մեր մոտ իհարկե ոնց որ լավ է սկսել են
հիչ անել դրանից։ Բայց ինքը ծառը դնել է կուլտուրա։ Այո։ Ծառ, ասենք այդ նույն այդ ռոռոկման համակարգերը, մենք մեր այգիներին ընդհանրապես դիրություն չենք անում, բայց այդ ոնց ասեմ, մենք պիտի ծառերը սիրում ենք բարձրանա։ Ես կարամ է տոտես նկանները ծուսնամ Ավստրալիան, Կանադան, Ֆրանսիան, ոնց է նույն պլատաները։ Իչը չորդ հինգյորդակը ծարեր ետաց են, հետո վերևը մնում է, որ նպատակ են է, որ ուղղակի այդ մայթին ով տա և սիրումնություն տա քաղաքին, բայց Գեշեն ծառերը, Սայատնովայի վրան եք, դուրս են եկի, ավտոբուսն են, չկա միայն որևէ տուրիստական ավտոբուսի սեփականատերը, դիո չբողոքի։ Մեծ մասի ծառի այդ դիմացին ապակիները բոլորը կոտրված կամ ճակած են։ Մեր տրանսպորտները կանգնել են։ Մեր քաղաքային ավտոբուսը դուրս է գալիս երկրորդ շարք, որովհետև առաջինով գնում է, խփում է։ Չէ, ավտոբուսը իա գաբարիտները, որ դուրս է գալիս, բախտում է 4-5 ավտոյդեր, իսկ մեր հաշվարկառածը, մեր կարմի լույսերը եւ փոքր խաչմերուկները, որտեղ պիտի այսի ժամին ասնես կան ավտո։ Հասկանում եք, իսկ մեր հաշվարկները չի թարմացված, որտեղ մեր քանի ավտոբուս է հիմա քաղաքային կա Երևանում, որոնք որ մարշրուտ են, օրինակ վերցնենք Ամիրյան փողոցի վրային, ի՞նչ ավտոբուս են ասնում, ի՞նչ մետրաժը, բայց իրենք հաշված են այս գծով, ոչ թե այս գծով, բայց նույնը ծառերի համար, բայց մեզ պետք է, որպեսզի այդ սեզոնին համարենք աշուն գարուն այդ ամիս ու կեսը, որը որ կա, այդ հին սովետական ձևը, բայց դուք ծառ կարաք 12 ամիս գտեք ես պատասխանատու հետարանում, ձմերը տրամաբանական չի բնականաբար, ամառվա շոգին է մենք ժամանակին Աբովյան փողոցը երկու շաբաթում Մոսկովյանից մինչև հրապարակ բացեցինք, մոտ 20 հոգի աշխատողով, 5-6 սղոցաբարով, տևեց երկու շաբաթ, մեծ բողոքներ, մեծ պրոբլեմ, անգամ իսկ մի օր գիշերը ավականուն իստ առանձին հրավիրեցին, որ ինձ փորձում են կատողություն տալ, ինչ էի կանում, բայց իրականում ոչ մի բան չեղավ, ոչ մի ծառ ավելի առողջացան, ոչ մի ծառը ընթացքում չի չորացել, որովհետև մեկը ներերեցություն չխնդրեց կամ ասել լավ կներեք, բայց ես հասկանում եմ, լավ, հիմա դա իրանց գործն է, այլ ավելի առողջացան ծառերը, բայց խնդիրը հենց նա է, որ մենք գիտելիք չունենք, մենք նորմալ ուզում հարցնել, չիմացության թե անգործության արդյունք է։ Երկուսն է վտանգավոր են։ Գիտեք, ստեղ հարցը գալիս է տգիտության, թե կիսագիտության մեջ է խնդիրը։ Երբ որ մարդ տգետ է կամ կոպի չեմ ուզում տենց ինչի, երբ որ մարդ գիտելիք չունի կամ անփորձ է, բայց որևէ մեկը փորձում է ինչ-ինչ ուսումնասիրությունների կամ մասնագետներ բան գործ անել, սկսում են կնունկել։ Հասկանաք, ժողովրդական բառը ասում, բայց այդ զուտ, զուտ այդ բառը գալիս է դրանից։ Եթե ես այդ ժամանակ Թաղապետի դուրս էի գալիս, գնում էի Աբովյան փողոց կանգնում էի երկու ժամ ազատուն է, ինչի համար, որտեվ քաղաքացիները որ գալիս են դնում են ինչ-որ ղեկավար, մարդը կանգնած, վստահ որ այն մարդը փետ չի գողանա, ուրեմն այս մարդը հաստատ անօրինական բան չի, կամ մի խանութի կամ մի օֆիսի համար պրոսը չի ուզում ծառայտի։ Իսկ մարդի գալիս են, քարկոծում են, ամենաբաձը վիրավորում են կանաչապատման աշխատողներին, մեր փողոցի մայթերը չեն կարողանում հողը հնձեն բանով այդ մեքենա, որովհետև ասում եք, որ քար թռնի, մի անգամ չէ, մատ քար թռել է մի հատ ավտոյի վրա, դեր եկել ասել, դուք եք խազը, բռնել կանաչապատման աշխատողից փողը մուզել կամ ծեծել։ Այս պետությունը այդ մարդու կողքին այդ պահին չի եղել, իսկ դրա համար հատուկ կար կա, այն որը պետք դնես ամեն ուր պատուրը, այսին ժամի, այսին ժամը, այսին խաչմերուկը պետք ազատ լինի, վսո, եթե կա, դա արդեն կամ գայն պետք գայ մեքենան տանի, կամ արդեն մեր խնդիրը չի։ Այսինքն ինչ որ մանր մունր պրոբլեմները մենք տարիներով ծառերը չենք գետել, գնացեք Համասարանի մոտ այդ Ալեկ Մանուկյան փողոցն է։ Անկամ իսկ ցածր մեքենաները էլ չեն կարող անում IT-ի վրա կանգնել, որտեղ ծառի ճյուղը եկել է մեքենաների տեղը զբաղացել է, շատ կան օպերայի մոտ։ Գնացեք Խնկոապոր դիմացի, ասենք ծառերի վիճակը մի հատ նայեք, Տերյան փողոցի վրա։ Ես նստել եմ ասում, որ ամոթ է, որ տուրիստներ են քայլ։ Մենք խոսում ենք Ռոմից ավելի հին մայրաքաղաքի մասին եւ տուրիստին մենք ինչ ունենք ցույց տալու։ Դա գիտեք, միջավայրի տուրիզմի մասնագետների, բայց այգոր բանսիկայի մեջ կարևոր մտում ենս տուրիզմի ոլորտն է։ Ես չկենտրոնանամ ինչ-որ կենտրոն կոնկրետ որպես կոթողներ, որպես հա հուշարձաններ, ես կասեմ, որ ոնց հասնեն այդ հուշարձանները, այդ ավելի կարևոր։ Այո։ Այսինքն մարդը, եթե ուզում է տեսնի, մի հատ որևէ եկեղեցի, ինքը հարմար լինի, չէ, բայց ինչի միջոցով, իհարկե տուրիստների երբեմն ասում մեծ տոկոսը ոնց որ դուրս չի գալիս կենտրոնից, հիմնական տուրիստները Երևանում ոտքով են քայլում, ոչ թե մեքենայով, եթե չգնան Տաթև կամ Սևան, մեքենա չեն նստի կարգավորելով,
Որտեվ մեր շատերը գովում են, գիտեք, Թիֆլիզին, ասում են, վայ տուրիզմը տեսեք եւ այլն, բայց տուրիզմը, տուրիստների համար Թիֆլիզը տանջանք է։ Ես Թիֆլիզը շատ եմ սիրում, շատ կոլորիտի քաղաք է, շատ հետաքրքիր, շատ հարազատ քաղաք է, բայց ես երբեք չեմ հատի Երևան Թիֆլիզը, ու իմ համար Թիֆլիզը Երևանը 10 գլուխ ավելի հետաքրքիր, ավելի գերագետ, ավելի սիրուն քաղաք է, քան Թիֆլիզը։ Ու ես ես խոսք եմ բարի, դուք նոր կտեսնեք Երևանի պոտենցիալ ու կենտրոնը, մենք ոնց կբացենք նոր։ Որովհետև ինքը դա մենք բոլորս պետք է անենք։ Մենք պետք է սկսենք սիրել, ոչ թե ասենք այ Թիֆլիզը լավն է։ Եթե մենք Դուբայի չենք ուզում համատրել, որտեվ Դուբայը այլ տրամաբանության, այլ փողերի եւ այլ ժամանակաշրջանում է կառուցված։ Բայց Երևանն է, նայեք, դուք ասում եք 5 քաղաք են, բայց Երևանը 90%-ը Դուբայի պես կառուցվել է պատերազմից կամ սովետական կարգերից հաստատելուց հետո։ Հիմա ինչքան դա մեկին դուր գա, մեկին չգա քաղաքական բացեքստենան, իրան գիտեն։ Բայց ռեալ Երևանը կառուցել է, չեմ ասում ինքն Գյումրին, թաղամասերն եղել Գյումրին եղել, ոնց որ եւ Վանաձորն է, չէ՞։ Բայց մենք պետք է հավատանք Երևանին։ Մենք հավատանք, որ Երևանի այդ ձեր ասած տուրիստը որ գնա տեսնի, ամեն երևանցին պետք է հաճելի լինի, ասեն տուրիստը մոտենա որևէ մեկին, ասի այսինչ ենք, բացատրի։ Երևանցիների 99%-ը Թամանյանից բացի չգիտի որևէ ճարտարապետի անուն։ Մենք չգիտենք ով է Երևան քաղաքը կառուցել։ Մենք հիմա Սկևրայով մեր քաղաքական պլանավորման ինստիտուտով մի հատ շատ առանձին հետաքրքիր ծրագիր գրանտ ունենք, որ ինտերվյուներ ենք անում, դուք ո՞նց եք հիմա փորձում, չէ՞, ասենք տարբեր մարդկանց երևանցիներին կամ Երևանը սիրող։ Ես ուզում եմ անեմ այդ նույնը Երևանը կառուցած մարդկանց հետ։ Ասենք, չգիտեմ, օրինակ Յուրի Լևոնիչ Ջավադյանը, Երևան քաղաքի ամենալեգենդար ղեկավարներից է եղել, քաղաքապետի առաջին տեղակալն է Պարկասո Կենթանիա եւ ցավոք ասեն Նուրա Դոգանեզի չէ ժամանակվա քաղաքապետը քաղսուտի նախարարական Կենթանի չեն մյուս քաղաքապետերը բոլորը, բայց ով հնարավոր է, բայց այդ մարտիկ այդ մարտած տարիներին կառուցել չէ նույն այդ համարը, մենք ասում ենք հա ասենք Կարեն Դեմիրճյանը Կենթանի չէ գնանք ասենք ո՞նց է ո՞նց է երազել, բայց այդ մարտում նա գոյ երազելով չի, չէ՞, երազելա, բայց մնացած կառուցել են, ո՞նց են գնացել Մայթերը լայնացել, գիտեք որ Աբովյան փողոց Մայթ ինչի՞ է այդպես հարճել, որտեվ այդ Մայթը լայնացրած է Ժամանակին Աբովյան փողոցը, եթե որ դուք տեսնեք Օղակաձև այգու այդ որ հիմա Սասկա եւ Ավետի Գիսակյանի արանքը լայն է։ Սա Աբովյանը դες լայնն է եղել։ Ինչ որ մի տարի որոշում են արել, ասեն, մեզ փողոց ա պետք որ ճեմեն քաղաքացիները։ Ու երկրորդ շատ ծառերն է տնգե, փողոցը լայնացրել են։ Հիշում եք, ասած բետոնի հետաքրիր տենց վեցանկյունն է, չի սիգանի բաները, բետոնի բաներ կան Աբովյանում, որը բոլորըս պետքա վերականգնել, որտեղ դա արա Երևան ինչ որ ինքնության մաս։ Այո։ Այն ֆորմին դրանք հարցեր լուծենք, հա մտածեք տուրիստներ այդ բոլորը յանք գտնեն գոթողները, դրանք ասեն կարա լինի ինձ համար առանց չգիտեմ, կաթողիկ է եկեղեցին լավ շատ հետաքրքիր, բայց հասկացող տուրիստները ավելի շատ կարողան սովետական մոդեռնիզմի շենքերը ավելի շատ ուզենան տեսնել, կամ չգիտեմ, բայց որ կար հրապարակը որպես անսամբլ տեսնեն հատ հետաքրքիր։ Դա գալիս է մի քիչ արդեն ամեն մարդ իրա ոնց որ բաներ ունեն, նախասիրությունները շենքերի եւ տեղերի առնում։ Մենք խնդիր ունենք այսօր մեքենաները բեռնաթափելու քաղաքից։ Ինչ որ հնար ճար կա, որովհետեւ քայլում ես եւ այդ խեղդված մեքենաները, խցանումները մի քիչ կենտրոնում հատկապես ավելի շատ է։ Մեքենան ամենամեծ խնդիրներից է Երևանի։ Գիտեք, խնդիրները բաժանվում են տարբեր խմբի խնդիրների։ Ինձ համար երբ ավելի գլոբալ խնդիր կարող լիներ, օրինակ փոշու խնդիրը Երևանում, բայց դրա կառավարման եւ դրա հարցեր լուծման համար առանց կառավարության, առանց երկար տարիների կրթնաճան աշխատանքի չի լինի, որտեղ այդտեղ շատ այդտեղ հեկտարներով հարավոր ծառայություն է պետք, օրինակ եւ այլն։ Տրանսպորտի առումով կարող դու կարող ես, եթե դենց կամային որոշում կայացնես կառավարության հետ մեկտեղ, որտեղ դա միայն քաղաքապետանի որոշումն է, չի, օրինակ որտեղ այդտեղ սոցիալական հարցեր կա, գնի բարձացման էլի մեծացված թեմա է, բայց չի կարա աշխարհում մի քաղաքի կենտրոնի օրեկան կայանման վճարը լինի 36 դրամ, դա ծիծաղը, պրոստ դա հայտարարություն է, անկեղծ ասում։ Բնականաբար դա չի վերաբերվում, ասենք, բնակիչների համար կենտրոնի, բայց իրականում եթե մենք ուզում ենք պետք է գլխին երկիր կառուցենք ու քաղաք, ու պիտի հասկանանք, որ անգամ իսկ կենտրոնի բնակիչը այդ խաչում եկեք ու իր մեքենան իր ուղիշնի կանգնացնի, որը պիտի փոխտա։ Ինքը կանգնացնի իր Բաքու, այլ որ մենք պետքա Բաքու տեղեր ստեղծենք, իհարկե պետքա ստեղծենք, այլ որ մենք պետքա այս 3 կամ քանի տարվա մեջ
Սախրը հրապարակը, Շահումյանի հրապարակը, քաղաքապետանի դիմացի հրապարակը, հանրապետության հրապարակը, նաև Ֆրանսիայի հրապարակը, ամբողջը կարող ենք փորել, հազարավոր մեքենաների պարկինգներ անենք, մենք դա չարեցինք, անգամից չենք լսել որևէ, ես չէր, ռեալ շոշափելի որևէ մի հատ բիզնես պրոյեկտի մասին, բայց մենք չպետք է մտածենք բնակիչների մեքենա ունենալու և Երևանում կանելու ոչ սահմանադրական իրավունքի մասին։ Հենց մենք մտանք այդ դիալոգի մեջ, դա ռավալա։ Ես այդ օրինակը կարամ բերեմ, ես չեմ ասա, ժամանակին լավագույն քաղաքապետ էր ուրիշ մակենտանի։ Ասել է, որ մենք պարտավոր չենք քո սեփականության, ոնց որ պահակը չենք, մենք քո սեփականության չգիտեմ, այս չենք, ռեգուլյուրովշիկը չենք և այլն։ Ինչի՞ մենք, հատեղ չես գտնում, եղբայր, ինչի՞ քաղաք, կամ հատուկ պարկինգ կլինի, օրինակ ամեն կենտրոն մտնելուց տարբեր տեղեր, օրինակ նույնն էլ ուզում, քաղաքապետարի դիմացը, մինչև 1000 մեքենայի պարկինգ կարող է կառուցել, անվճար, անվճար կանգնասրա, ոտքով արի գնում ես ոսկու շուկա կամ այգի կամ բան, կով 3-4 ժամվա գործունես, կանգնասրա կամ շրջանից եկել ես այդ կողմի, չէ, ասենք չգիտեմ, Արմավիրի մարզից եկել այդ կողմից կանգնասրա։ Ուզում ես կենտրոնում կանգնացնես, ոնց որ օպերայի տակի պարկինգն է կամ հյուսեն, խնդրեմ, ժամը վճարի ես կամ գումար։ Բայց եթե վերևն ես ուզում քաղաքում կանգնացնես, խնդրեմ, եթե դու գնում ես ընկերներով կենտրոնի ռեստորանների միջին չեկերը պետք է, հիմա Սկևրան, օրինակ ուսումնասիրում ենք, մենք կենտրոնի միջին չեկերը, ասենք Պուշկին փողոցի, որտեղ ծրագիր ունենք, Պուշկին փողոցը լայնացնել, հիմա ավարտենք այդ ամբողջը, նկարազարդման և այդ դիզայնի և ճարտարապետական, մի օր հանրությանը կներկայացնենք։ Ասեմ, դուզ ունեք 10,000 դրամա, կամ 20,000 և այլն, տոկոսներով բնաբարձանումը, բարի երեք, եթե դու 15,000 դրամ հաշիվ եք պակելու, 1,000 դրամ տվեք Երևան քաղաքի, որ ձեր մեքենան կանգնի ձեր ուզած տեղ, ձեր սիրուն մեքենանը, լավ լվացած, որ գնացել եք ամեն օր մոյկային տալիս եք 3-5,000 դրամ, բարի երեք քաղաքին տվեք 1,000 դրամ, որ Պուշկինի փողոցի վրա մեքենան կանգնի, որ դու եկել ես ուրիշ տեղից, այդ ամբողջ բանը։ Մենք պետք է այդ վալե պարկինգների ինստիտուտը մի հատ կարգավորենք, լիցենզավորենք, օրինակ կենտրոնին մոտավորապես 35-40 հատ վալե պարկինգի լիցենզիա է պետք, մենք հաշվել ենք այն ժամանակ, օրինակ Կասկադում լինի մի երկու հատ, հյուսիսային Բողոդայի շրջակայքում 3-4 հատ, ու դենց արդեն այս կաֆեների բաները, որտեղ մենք չենք կարա չթողենք կաֆեն զարգանա։ Դեվ տուրիստին առաջ հետ ինչ նույնա դուրս է գալի, կաֆեն ա, դեվ կաֆեն 3 մասը բախ, օրինակ տուրիստներն են գալիս, որ մեքենա չունի, երևանցիները, բնակիչները կամ հայաստան կարևոր չի։ Եվ արդեն այդ երրորդ խումբը, որ մեծ սիրով կուզենան 10,000 դրամ հետ, բայց բանում իրանց մեքենան իրանք ուզում են հայրը տեսնեն, չէ՞։ Որ ասում են հայրը չեն տա մեքենան, վալե պարկինգ ուրիշին, մոյկա ոնց ես տալ, անծանոթը գնում ես ավտոլվացման կետ բանաներ տալիս ես, ոչ գողություն ես քան, ես չեմ ամեն դեպքում ես 30 տարվա մեջ ես դեպքը շատ չեմ հիշում։ Երևանցիները պատասխանատու մարդիկ են, ուրիշի գույքի բանի հետ կապված էլի։ Հիշողություն Երևանի մասին, այսպես որ հիմա անակնկալ կհիշեք կամ… Արդյոք ջան, ճիշտ ասած, ես ինձ այդքան մեջ չեմ կամ տարիքով կամ ինձ… Այդ ավելի շուտ կարա կեն վաստակաշատ երևանցների կամ չգիտեմ, ժողովրդական արտիստներին կամ վաստակ… Միշտ գնում դեպի մանկություն դրա համար ես… Ինչ կարող անհամեստ իմ այս, որ փորձեմ իմ հուշերից ասեմ, որտեվ դա կարող եթե, չգիտեմ, սար լինեմ 20 տարետոն հրկավա ասեմ, բայց շատ են, շատ կան։ Դրանք պետք է մի օր, չգիտեմ, այդ դա էլ հենց այդ, որ ասում եմ ենք ինտերվյուներ պետք անենք, չէ, օրինակ պարոն Ջավազյանի հետ կամ Պողոսյան Հաչի Գրիգորիչի հետ։ Ոչ թե նույնց այդ այն հարցերը տանք, որոնք ասենք բոլոր ժուրնալիստները կամ բոլոր տարիզանը, ո՞նա ձեր ճարտարապետ, այլ ո՞նց է եղել այդ որոշում կայացնելը, որտեղ ինձ ավելի հետաքրքիր կլինի, ես լսեմ ոչ թե այն մարդուն, որ աշխատել է մի քանի միլիարդ դոլար, այդ հաջողությունը, այլ ավելի պրավալները, ավելի պրոբլեմները, հասկանում եք, այդ ֆեյլերի պրոբլեմ ինձ ավելի հետաքրքիր է, կամ քաղաքային կառավարման առումով, որտեղ շատ լավ քաղաքապետերը ներկայանքով փորձել են անել, բայց իրանց հանել են դու դարտով, որ այդ քաղաքը չի ընդունել այդ ռեֆորմը։ Բայց անցել է 15 տարի հետո դա խնդրել է նույն Բագոտը քաղաքապետի օրինակով։ Հիմա էլ ինքը 15 տարի հետո նույն ասենք Կուրիտիբա Բրազիլիայի, որ ամենա Բրազիլիայի ամենա գրիմինագեն քաղաքն է, սա կլա աշխարհի լավագույն քաղաքներից մեկը։ Նույն միջառը շատ հետաքրքիր բան է, որ ուղղակաձև այդ ինչ որ արդյունք համանալը ժամանակին Երևանում։
կրկնելա, դրանով մի քիչ բաժանել է թաղամասերը, տրանսպորտային արտակները, բայց շատ հետաքրքիր փորձ կա, բայց մենք դրանից չգիտենք, ես չգիտեմ քաղաքապետան, քաղաքաշինության կոմիտեն, կառավարությունը, տարածքային նախարարության մի մասնագետ, որ ես քանի տարվա մեջ, 10 տարվա մեջ գնացել վերապատրաստվելա դուրս։ Մասնակցելա որևէ հետաքրքիր այնպես ինչ-որ բաներին կամ հետաքրքիր բան մարդկանց են վերա, հիմա մենք Սկևրա այդ ինստիտուտով հրավիրում ենք աշխարհի լավագույն ուրբանիստներին Հայաստանում դասախոսությունների, լավագույններին, այսինքն այն մարդիկ են, որոնք սկսած որպես քաղաքային պլանավորման և կառուցման և կառավարման լավագույն դալում են քաղաքներին, քաղաքապետերի կառավարություններին որտադրություն են արել, որտեղ ես հասկանում եմ, որ առանց դրա չէ, մենք չենք կարես ամբողջ սաղմեր, մարզպետարան, քաղաքապետարան, թաղապետարան աշխատողներ վերցնենք, հազարավոր մարդկանց տանենք, իրեք ամիս պահենք, ապրեն, գողոց անցնեն, դրան քաղաքապետարանը թուղթ ստանա, տենան ոնց է համակարգը աշխատում։ Եվ մենք հաղորդման շրջանակներում ունենք մի այսպիսի հարց, քաղաքապետը դու ես, եթե քաղաքապետը դուք լինեիք, ինչ կանեիք առաջնայինը քաղաքի համար։ Չէ ասել, բայց գիտեք, ուրբանիստիկայի մեջ մենք հետաքրքրիկ ենք ստրատեգիական ուրբանիզմ և տակտիկական, ես կանեի տակտիկական քայլեր, առաջին հերթին իմ մշտական և հիմնական բուրացավը մայթերի լայնացում, երբ ամենաառաջինը դա կանեի, երկրորդը հասարակական տարածքներ կշարունակեի, գրագետ տարածքներ կառուցեի, և երրորդը կխնդրեի երևանցիներին ամենաշատը շատ գնան այգիներ, դա ավելի շատ կուզենայի խնդրել, քան խնդրել, որ այդ ծխախոտի այդ գլանակները չգցեն այդ ավտո կարմիր լույսի դա կանգնում ես, ներվանանում ես, մի անգամ ես, ոնց որ հատուկ ուզում մեր խաչմերն է դառնել մեծ մոխրամանն է, դա հետևեք մի անժամը ինձ գցելավ այդ ներքին կուլտուրայի, ժամանակի Սինգապուրի վարչապետը Դրիկ Վանյու, որ ամենօրյա ռեֆորմներիցն էր, գիտեք, ինքը համաչելա, որտեվ գնացել է մի անգամ Չինաստան, թե մագազիա, լավ չեմ հիշում, ասում ասես մի հատ սառությանը բերեցին, ասում սա ինչ է, ասում ջուր են, չէ, ասես բերել եք կամ խացում, սառությանը ասում ինչ է, ասա շամպայնի տեր չի, ասլա չէ թքեր, ասում այսինքն, ասում դե ձեր մոտ ընդունված է, չէ, դու թքում ես, որ դա ձեզ հարմանի թքեր, ասնա դա դա ամոթ բան, ղեկավարի համար ու ազգություն ներկայացնող, ինձ համար իմ ամենաամոթ բանը ծխախոտներն են, որտեղ դա շատ բանի մասին է խոսում, մենք պետք է դպրոցներից սկսենք այդ հարցը լուծել, որ երեխեքին ասել, երեխեք չի ձեր, եթե մեկին մեջ երեխա կա, ծնողը գցի, երեխան պիտի հորը ծնողը նկատողություն անի, այդ նոր դրանից հետո կարելի է այս նույն մեր բալեկայի ծառայությանը կամ այս մեկին կամ այդ նույն օրենք ինչ որ ընդունեցին նկարահանում, հետաքրքիր է դրա ստատիստիկան ոնց է, քանի ամիս աշխատում է, քանի հատ ծխախոտի բանի դեմ արձանագրություն է կազմում, դուք որպես ես չգիտեմ կարող եք հետաքրքրվել, փորձեք, քանի հատ ծխախոտ դա Երևանում կատարն օրենքն 10 հազար օրը իրավախախտումից մի հատ տեսեք կա թե չէ, այսինքն տեսնում եք, որ չի կարելի անմանց պրոստ ինչ-որ կառավարության որոշում, օրենքի որոշում, այլ այդ ամբողջ այդ մասնակցայինը, դու Երևանցին լսես հակերի Երևանցի, դու ինչ ես ուզում բաբշե, դու ինչ Երևան ես ուզում, ոնց ես պատկերացնում, ո՞րն է քո խնդիրը, ես ասում եմ փոշինա, ուրիշը կարող ասի չգիտեմ, մաքուրոտնա կամ պրոպկանա, մեկը կովասի բակնա, մեկը կովասի համատիրությունա, պրոբլեմներ այնքան շատ են, ու ամենաշատը տես վաղջական շրջաններին են շատ, տես բակերին են շատ, բայց մենք չգիտենք Երևանցին ինչ ա ուզում, բայց ես… Դուք ամենասկզբում լավ բան ասեցիք, երազել, մենք չենք երազում, ուծ մեր սերունդը գուցե երազելու հետ կապված խնդիրներ։ Դու կարաս գրես մաստրպանում երազել բարը, գեմպլանում դու չես կարա գրել երազել բարը, մենակ դրա համար մենք Երևանը պիտի գնա մաստրպլանի ընդունման, որովհետև դա ամենակարևոր, ոնց ասեմ, հաճելի, ոչ շոշափելի արժեքն ա մնացել, ոչ մենք չի խանգարում, որովհետև հայերը, ես կարդում ա Facebook-ում, մեկ ուզմա թողի գնա, շատերը ավելի գալիս են, բայց ինքը երազում ա մնա, ինքը համոզաշ է Երևան բաղը լավ լինի կամ վատ, բայց ինքը երազում ա, որ Երևանում և Հայաստանում լավ լինի, այդ երազողները պի մոտիկ բերենք, թողենք
որոշում, կարևոր որոշումներ կայացնողների մեջ դիմեն երազողներ։ Այո։ Դա է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Երևանը մենք ենք, Երևան անկեղծ սիրել է, շգրված օրենք է Երևան։ Մենք ենք Երևանը, կհանդիպենք ամեն